Նախ ուզում եմ որպեսզի ճիշտ և օբյեկտիվ ընկալում ունի, որ այս գործը պայմանական ասած սովորական գործ չի, անկախ ամենից չի։ Դուք ուզենաք ընկալեք սովորական գործ, մեկահանրության և միշտ դանի մասին նաև Հայաստանում այն ընկալվել է որպես քաղաքական գործ։ Եվ ինքը ըստ էության քաղաքական գործ է, որովհետև այսօր այս կողմում նստած են քաղաքական գործիչներ։ Հիմա ոնց ուզում եք մեկնաբանել, ոնց ուզում եք պայմանական ասած փաթեթավորեն, որ սա օբյեկտիվ և որևէ ձևով ընթացող ֆորմալ, ընթացակարգերով տեղավորող գործ է, ոչ։ Առնվազն 3 հոգի գործող քաղաքական գործիչներ են և պարոն Խաչատուրովը նախկին պետական բարձրաստիճան պաշտոն է։ Այսինքն ոնց էլ ուզենաք, սա արդեն իր էության քաղաքական գործ է։ Եվ անցած նիստին ես դրա մասին եմ խոսում, որ ԵԽԽՎ-ի բոլոր 3 այս գործին վերաբերող բոլոր 3 բանաձևերով արձանագրված է, որ պետությունը իդեմս կառավարության ազգային ժողովի պետք է բոլոր գործադրի ջանքերը, որ քաղաքական կոմպոնենտ պարունակող հետապնդումները բացառվեն և դադարեցվեն, կենտրոնանան միայն 10 զոհերի հանգամանքների վրա։ Բայց ինչպես տեսնում եք, վերջի 7 տարի մենք մի քաղաքական հոդված, այսպես ասենք, 301-ը փոխարինում ենք մեկ այլ քաղաքական հոդվածով պաշտոնական դեպքի չարաշահումներ։ Դրա համար անկախ դրանից դուք հիմա ոնց ուզենաք մեծ հորդորեք եւ այլն, մեկը ընկալում շարունակել է։ Դրա ապացույցն է նաեւ այն, որ ինչ ճիշտ ասած արդեն անհանգստանում եմ ձեր եւ իմ փաստաբանի հարաբերություններից։ Որովհետեւ եթե դուք այլ նիստերում իրար հետ կապանում նորմալ աշխատեք, ինչու այս նիստում չի ստացվում այդ նորմալ։ Այսինքն հասկանում եք, ձեր մասնակցությունից քաղաքական երանգ եք տալիս այս քրեական գործը, քաղաքական երանգ կա։ Դուք եք տալիս իսկ Տիկին Սահակյանը իդեպ քաղաքական գործերի մասնակցության մեծ փորձ ունի։ Այս գործով խնդրում եմ դա միշտ հիշել։ Եվ սա առաջինը։ Եվ նոր է, հիմա այդ շրջանավերականի հետ կապված։ Մի հարց ճշտամելի։ Կարող եք ասել, երբ Ձեզ տրամադրեն։ Չէ, երբ այլ։ Ես դա տեսնել եմ, երկագարի ազգային ժողովի։ Պարոն Օհանյանի հետ մենք հաստատ աշխատել ենք դրա վրա։ Դատարանը երբ է ստացվել։ Դա դուք ձեր խոսքը ավարտեք դատարանը դրա շարունակությունն է։ Ավարտեք, չէ, ձեր խոսքը կարող չասել։ Չէ, դատարանը նման պարտականություն չունի ձեզ։ Ես տեսնում եք, չէ, պարզապես հարցեցի, որտեղ իմ խոսքը ուզում եմ շարունակեմ պատասխանի վրա, եթե չկա, ասենք մի շաբաթ առաջ է եկել, 10 օր առաջ է եկել, հետ եմ ուզում պարզապես հասկանում։ Եթե դա եկել ավերջերս, դա այսպես արձանագրենք, ընդհանրապես, որտեղ նախորդ նիստին նմանատիպ տեղեկություններ դատարանը չուներ, ենթադրում եմ, եթե ունենար մեզ կտեղեկացնել, հիմա նայեք, ես որպես այս պրոցեսի մասնակից ողջամիտ կասկած ունեմ, կամ հիմնավոր կասկած, ինչպես կասենք քրեական վարույթի շրջանակներում, որ հունվարի 1-ից գործը արագացնելու կամ շաբաթ ունեք անելու, ունի շատ մեկ այլ դրդապատճառ։ Քաղաքական պրոցեսները, որոնք նախատեսված են ազգային ժողովի ընտրություններով։ Պարոն Գևորգյան, շատ ուզենք էլ առավոտից իրիկուն նիստեր էլ անենք։ Չէ, մի վար։ Եթե առաջիկա ընտրությունները, մինչև չենք ամեն օր եթե նիստ անենք չենք ավարտենք։ Հիմա դա շարունակություն։ Բայց ուրիշ բաներ չեն հասցնի Ավարտենք։ Իմ խորին համոզմամբ, որ սա արվում է հունիսի նախատեսված գործնական ընտրություններին ապահովելու քաղաքական տեսարաններ հանրային։ Մասնավորապես մարտի 1-ով, որ բացի դրանից զարման է որ որոշ գործիչներ ովքեր այս պրոցեսով ներգրավված են ուրիշ բանով չստանում։ Բայց մերի 20-ի դրությամբ է դատարանի տրամադրությունը։ Այսինքն ամենը եւ ըստ էության արվում է դրաման, որովհետեւ այս պրոցեսի մասնակիցները ուրիշ բանով չզբաղվեն, բացառապես գան շաբաթը մեկ այստեղ եւ քաղաքական բոլոր պրոցեսների մասնակցություն սահմանափակվի։ Սա առաջինն է։ Երկրորդը հարգելի դատարան, ձեզ ուղարկել են 20 օր առաջ օրենքի նախագիծ։ 20 օր չէ։ 4 օր առաջ օրենքի նոյեմբերի 20 նկատին է նախագիծ։ Հոկտեմբերի 3-ին, ԵԽԽՎ-ն ընդունել է հաստատանաձև, որը բացում է ընդհանրապես իմ օրինակի հիման վրա, Արմեն Գևորգյանի, բացում է այն իրողությունները, որոնք պետք է առաջնորդեն 46 երկրների
դատական իրավական համակարգերը։ Եվ կետերից մեկը ասում է, որ ազգային ժողովի համապատասխան իրավասու մարմինները ցանկալի է, որպեսզի այս որոշման մասին իրազեկեն իրավապահ մարմիններին։ Մենք ազգային ժողով դիմել ենք հոկտեմբերի 20-ին իմ փաստաբանը, առաջարկությունը, որ այդ բանաձևը ուղարկվի համապատասխան դատարաններ, որտեղ գործեր են քննվում։ Եթե ես ճիշտ եմ հասկանում, այս պայմանությամբ այդ բանաձև դուք չեք ստացել։ Որտեղ եթե դուք ստանայիք այդ բանաձևը, ապա այսօր չէիք ասի, որ ես 130 օր գտնվել եմ ԱՊՀ գործողությունների մեջ։ Այն բարդ պատճառով, որտեղ այնտեղ շատ հստակ գրված է, որտեղ հայեցողություն չի ցույց տան, ցույց չտան, գնա, չգնա։ Դա պարտավորություն է, որը պետք է մեկ հարցը չի քննարկվում։ Չէ, հիմա դուք քիչ առաջ ասացիք, որ դատարանը գնացել է Արցախում եւ դրանով պայմանավորված որը որոշվել է։ Հիմա վերջի ամսվա ընթացքում իմ գործողություններով հետ կապված մենք դատական նիստերի օրը փոխել ենք։ Դրա համար իմ գործողման օրերը չեն կարող դատական նիստերի վրա ասել։ Օրինակ հոկտեմբերի 1-ը, դեկտեմբերի 1-ը ծնվել է նրա պատճառով, որովհետև դեկտեմբերի 3-ից 7-ը ես բացակայելու էի։ Հոկտեմբերի 30-ը նշանակվել է նրա պատճառով, որովհետև ես նոյեմբերի 3-ից 5-ն էի բացակայելու։ Այսինքն ուզում եմ ասել, եթե մենք օբյեկտիվ ենք խոսում, ուրեմն խոսում բոլոր հանգամանքներով միջև դա։ Ինչ վերաբերում է ողջամտության։ Հիմա այստեղ շատ հետաքրքիր բան ա, գնաց արհեստական բանականության հետ կապված։ Ես այդ վարժությունը կանեմ հաջորդ նիստին դες տեղեկացնեմ։ Պարոն Քոչարյանն առաջ չէ, դուք եք ոնց որ անկարեցիք։ Ես օրինակ առաջարկեի բոլորին այս դահլիճում նստածներին, այդ թվում դատապարտին։ Դա արհեստական բանականության հարցն է։ Ինչքան ողջամի, ինչքանով ողջամի մեղադրանք են բերել։ Չէ, արհեստական բանականությունը կարող որոշի, որ արդյոք այս մեղադրանքում կարող լինել 850 վկա, 112 դուժող, այս տավալի գործ եւ այլն։ Եվ իմիջիայլոց մի բան եմ ձեզ ասել։ Երբ որ այս ամեն ինչ արվում էր 2018-19 թվականներին, ենթադրությունը եղել էր, որ երկրում իրավիճակ չի փոխվելու, 2020 թվականին պատերազմ չի լինելու, կովիդ չի լինելու, քաղաքական պրոցեսները գնալու են այնպես, ոնց այն ժամանակ էին գնում նա ուռա, այսպես ասեմ, եւ դատական համակարգերում այս գործերը սենց հալածյորի պես անցնել էր։ Բայց իրավիճակը փոխվեց։ 2021 թվականին Սահմանադրական դատարան որոշում կայացրեց։ Հիմա ողջամտությունից ենք խոսում։ Տիկին Սահակյանը 2021 թվականին դատարանում առաջարկել է գործի քննությունը կասեցնել եւ սպասել միջև համապատասխան դատական հայցանների որոշումը դատախազության բողոքարկման հայցի հետ կապված։ Եվ ինչ ստացան։ Գործը քննվում էր 3 տարի, 3 տարի տարել բերել են։ 3 տարի բերել են, վերջում դատավորի լիազորությունները կասեցրել են, մենք հիմա գալիս ենք նորից 1.5 տարի քննարկում ենք թույլատրենք, թե չթույլատրենք։ Այսինքն սա պայմանական ասած հարգելի դատարան, այնուամենայնիվ պետության, պարտականության, ողջամտության այն դեպքն է, երբ որ մենք կարանք այդտեղ ուրիշ հանգամանքներ ու կասկածներ տեսնենք։ Դրա համար երբ որ դուք ասում եք, դուք այսպես եք ընկալում, մենք ձեզ ասում ենք, օբյեկտիվորեն դա չի կարող այդպես ընկալվել, որովհետև այս քաղաքական գործի տրամաբանությունը ուրիշ ձևացնվել։ Երբ որ պետության ղեկավարները հայտարարություններ են անում այս գործի վերաբերյալ, հենց այս գործի վերաբերյալ, երբ որ դուք ասում եք, որ դուք չեք լսել, ես կարող եմ ենթադրել, որ դուք չեք լսել, բայց դա չի նշանակում, որ չի լսել դատախազը, չի լսել դատավորները, չի լսել ԲԴԽ-ի ղեկավարները եւ այլն, եւ մնացած բոլոր մարդիկ։ Այսինքն հանրային ընկալման մեջ այնուամենայնիվ արդեն ձևավորվում է այն ընկալումը, որ կա ինչ-որ հանրարարություն եւ կոնկրետ ուղղորդում։ Այս է խնդիրը։ Հիմա դուք ինչ ուզում եք արեք, այնուամենայնիվ։ Հիմա Տիկին Սահակյան ձերնից գործով հանգիստ գալիս է, որտեղ այնտեղ լրիվ քրեական օրենսգրքով պայմանական ասած տարեն դուք գնում եք առաջ, իսկ այս գործով պայմանական դրել են ձեզ վրա, որ ասում են մենք սարքել ենք, թող դատավորի գլուխը ցավա։ Հիմա մենք չենք ուզում մեր գլուխներ ցավա։ Կներեք, արդեն 7 տարի ցավում է, ու չենք հասկանում ինչի համար։ Հիմա երբ որ դուք ասում եք իրանց ծանրաբեռնվածության մասին, ես դեռ մի բան ասեմ։ Օրինակ ինչի իրանք, իմ դատապաշտպանը կամ իմ գործընկերների դատապաշտպանները պետք է նաև շաբաթը մեկ կամ չգիտեմ որոշ բարբերականությամբ մասնակցեն մի դատաքննության, որը ծերից դրապորին
ասենք քահ հայցը այդ գործով։ Ոչ կա մեղադրանք, ոչ կա մեղադրյալ։ Ոչ կա դատական։ Մենք դեռևս խախած չունենք։ Չէ, դուք չունեք։ Իրանք ունեն դատականությունն ա ներկայացրել։ Այս մահճակ չեմ, իհարկե, ակետացը։ Խնդրում եմ ենթադրեք էլի։ Ես չեմ Դեռ ասել են, որ դուք Հիմա ես որից եմ ասում։ Դուք ասում եք ծանրաբեռնված, դուք ես գործի վրա կենտրոնացեք։ Հիմա կոնկրետ ես գիտեմ Տիկին Սահակյանը, ես գիտեմ Վահան Օրբելյանը, առնվազն շաբաթը մեկ կամ ինչ-որ բարբերական դրանից են նիստերի մասնակցում են։ Նույն պրոցեսը, նույն ներվերը, նույն ժամանակը, նույն էներգիան, եթե ոչ ավելի շատ, քան թե սովորական գործերից։ Որովհետև իրանք բոլոր տեղերը տեսնում են ինչ-որ հստակ մոտեցում։ Դատական իշխանության կողմից հստակ մոտեցում։ Որտեղ եկեք անկեղծից եք։ Ես այդ հարցը տվել եմ դատական արհեստական բանականությանը։ Նույն դեպքից պատասխանելը սա աբսուրդ է, ասում ոնց չկա մեղադրյալ, չկա մեղադրական դատավորություն, բայց կա հայց եք տալել։ Դե հիմա ոնց չասենք, որ սա այդ քաղաքական շոուի մասն է, որ դա արվելա նրա համար նաև, այսպես ասեմ ձեզ, ինչպես ես կարող եմ ենթադրեմ, որ հանկարծ տեղի նստածների մտքով չանցնի բարենության ժամկետ խնդրեն, որ հետո ասեն, ոչ արդարացման հիմքով ընդեղ քահ հայց են անում եւ այլն։ Դե հիմա եկեք այս խոսանք, եթե խոսում եք խոսանք։ Տեսա, մոտիվացիան է։ Հիմա ես, նայեք, հարկի դառնում, դուք պետք է համակերպեք այն մտքի հետ, որ առնվազն այդ դատարանում, այս դալիճում, այս պայմանությամբ երկու հոգի ազգային ժողովի պատգամավորներ են, որոնք մեղադրական դատավերջին չունեն։ Այսինքն մենք մեղադրյալ չենք եւ անմեղության կամ խափարկածից ելնելով ես առնվազն գոնե ինձ տեղ ընկալում եմ որպես քաղաքական հանրային գործիչ, որը եկել է նաեւ ոչ միայն իր շահերը, այլ նաեւ հանրության շահերն է պաշտպանում, որպեսզի դատավարությունները նմանատիպ այլևս ապագայում չկրկնվեն։ Հիմա ես չգիտեմ Վահան Օհանյանը նույն ձևի անկալում թե չէ, բայց առնվազն նորից եմ կրկնում, ստեղ 3 հանրային քաղաքական գործիչ են նստած, որոնց դուք չեք կարող ասեք, նստեք եւ լսեք ոնց են ներդես բախում։ Ու դա չի կարող լինել։ Իսկ ինչ է նշանակում դատել։ Հենց այդ նշանակում է ինչ-որ շահեր ա կատարում։ Դատել միայն նշանակում է, որ ձեր պատկերացումը։ Տեսեք, դուք արդեն իմ ասածից Ինչ է նշանակում դատել։ Դուք սկսում եք արդեն Ձեզ դատենք, ինչ է նշանակում։ նշանակում է այն, ինչ որ տեղի ունեն։ Արտադրություն իրականացնել։ Ոչ, սա արտադրություն չի։ Սա դեռ արտադրություն չի։ Արտադրություն Պարոն քիչ առաջ վերադառնանք դատարանի կողմից հնչեցրած հայտարարությանը, եթե որևէ փուլում գտնեք, որ դատարանը չի իրականացնում արտադրություն, դրա համար առկա է Դուք գործողություն։ Այս լիազորությունները կամ այդ իրավունքները 7 տարվա ընթացքում ես շատ լավ սովորել եմ։ Եթե դաժե անգամ ես էլ չմոռանամ, իմ հաստաբաններից կհիշացնեն։ Այսինքն այդ իմաստով անհոգ եղեք։ Ես հիմա հնչեցնում եմ իմ որպես այս գործով արդեն 7 տարի տառապանքի փորձ ունեցող, այսպես ասենք, անձնավորություն։ Ես չեմ կարող հասկանալ։ Հիմա դուք նայեք ես համոզված եմ, որ դա ինչ-որ հիմա հնչեցրեցիք, այդ շրջաբերական, դա լավ քաղաքական մոտիվացիա է։ Բացառապես այս գործով պայմանավորված։ Ու շատ հետաքրքիր է, ես չգիտեի դրա մասին, որ փաստորեն դա հնչեցվել է ազգային ժողովում համապատասխան մարտի 1-ի լսումների այսպես կոչված ժամանակը։ Օրենքները ձեր աշխատանքի վայրում են ընդունվում։ Հիմա ինչեցեք օրենք աշխատանքները վայրում են փաստորեն։ Օրենքները ընդունում եք, մենք իրավունք ենք։ Փաստորեն ընդունում եք, որ մենք աշխատանքները վայրում ենք, հարգելի դատա։ Դեզանից կախված ամեն ինչ արեք, չընդունվի որևէ օրենք ձեր։ Մի բան է, հարգելի դատա։ Օրենքները ընդունում եք հասկանում կամ ճիշտ եմ ընկալում, դա հռետորական հարց է, երբեք ինչով, բայց եթե անգամ այդ օրենքը ընդունվի, ես ճիշտ եմ հասկանում, որ ինքը չի կարող հետադարձություն ունենալ։ Պարոն Գեորգյան, անգամ ժամանակակցությունը, չգիտեք երբ պետք է, պարոն Քրեյանը հայտարարեց 2026 թվականը, անգամ դա ընդամենը 270.1 հոդված լրացնելու վերաբերյալ ի թիվս հայտնի, նաև դուրս է գալու Պահեստային դատավոր հասկացությունը, նաև այլ կարգավորումներ կան, չծանոթացնենք դատական նիստը, պայմանական այս նիստի վերաբերելի է ու եւ մնացած նիստերի կոնկրետ որ հստակ ժամկետներ են սահմանվել։ Հիմա այս ժամկետները կլինեն 1 տարի, եւս 3 տարի, պատճառաբանված մի տարով երկարացնել, թե կդառնա 10 տարի, թե կդիտարկվի պայմանական ամենայն հարգանքով ընդունողների, գերողների նկատմամբ աբսուրդ եւ չի ընդունվի։ Դա հետո հետագայի քննարկելու հարց է, բայց
մենք ունենք մի իրավիճակ, որ կա նախագիծ, գործողեր, կա ողջամիտ ժամկետներ։ Այս պահին մենք գործում ենք ողջամիտ ժամկետների տրամաբանությամբ։ Երբ այս օրենքը ընդունվի, մենք այդ պայմաններում շաբաթը մեկ դատական նիստը արդեն երևի դուք կխնդրեք մեկ դատական նիստ նշանակեք, բայց դատարանը չի տեղավորվի մեկ դատական նիստ նշանակել, որտեղ պետք է սև ժամկետում, եթե քննությունը շարունակվի, պետք է ավարտվի։ Դուք ասում եք, պարոն Գևորգյան, մենք քաղաքական գործիչ ենք, մենք այստեղ պետք է չգտնվենք եւ այլն եւ այլն։ Ես այդ քան չեմ ասել, ես չեմ ասել։ Դուք ունեք դատավորական կարգավիճակ։ Անձամբ դուք այլ մեղադրանքով եւս։ Դուք ունեք պարտականություն յուրաքանչյուր անգամ այնքան գալ դատական նիստերի, մինչև որևէ փուլում դատարանը կավարտի այդ գործի քննությունը։ Այս կանոնի որոշումները կայացնում։ Ինչ վերաբերում է 130 օրից ավել բացակայությունների, դատարանը բոլոր դեպքերում ձեր բացակայությունները համարել է հարգելի։ Ինչ վերաբերում է, որ հունվար ամսից սկսած յուրաքանչյուր շաբաթը մեկ անգամ դատարանը պլանավորում է նիստ նշանակել, եթե դատական նիստերի որևէ մեկը համընկնի ձեր գործողությունների հետ, ի նպաստ Հայաստանի Հանրապետության, որ պիտի գնա գործողություններ մեր շահերը բարձր պահեն։ Այդ դատական նիստերը այդ մի պայմանականորեն շաբաթվա 4 շաբթի, 5 շաբթի կամ ուրբաթ-օրը չենք անցկացնել։ Եվ պրակտիկայում էլ, եթե դուք շարունակաբար 130 օր, 160 օր, 170 օր, մենք դարձյալ գալ ունենալու իրավիճակ, որ եթե շաբաթը 1 օր նշանակենք, նաև հաշվի առնելով արձակուրդները մյուս։ Մենք ողջամտորեն 1 ամիս 4 նիստ անցկացնենք, 1 ամիս 1 նիստ անցկացնենք։ Եթե մենք հստակ ունենանք կոնկրետ օր, այդ օրը համընկավ ձեր հարգելի գործողման հետ, մենք այդ օրը կհանենք։ Համընկավ նախագահ դատավորի արձակուրդի հետ, այդ օրը կհանենք, բայց մենք ունենանք հստակ սահմանված օր շաբաթվա մեջ, որ եթե չկա արձակուրդներ, չկան գործողումներ, չկան այլ պատճառներ, մենք այդ օրը պետք է նիստ անենք։